Եթե դու ազատ կարծիք ես արտահայտում, ընդամենը ասում ես մեր ձևով պատրաստ ենք պաշտպանել մեր եկեղեցին եւ դրա համար հանիրավի ձերբակալվում ես։ Էլ դրա ընտրությունը ո՞րն է։ Եթե մի ուրիշը տեսակետ է արտահայտում, մեկ էլ իրա բոլոր կողմ լայք է դնում ու կանչում են, ասում են, որ պիտի այդ լայքիդ համար աշխատանքի, այդ Հայկ Մարությանն ասել է, չէ, որ իրանից կառավարությունից պահանջել են Երևանի քաղաքապետանից աշխատանքից ազատել մարդկան, ովքեր կոնկրետ գրառումներին լայք են, ոչ թե տեսակետ են արտահայտել, ելույթ են ունեցել, գնացել են հանրահավաքի ամբիոնից ելույթ են, չնայած քաղծառայողները այդ իրավունք ունեն համայնքային ծառայող, այլ ընդամենը ասում է ոնց թե ինքը իր մտքում համաձայն է։ Պիտի դրա ընտրությունը, որ ընտրությունն է, երբ որ դու կարաս ազատ կարծիք արտահայտես, մարդը քեզ լսի, լսելուց հետո ազատ իր կողմնորոշումը արտահայտի։ Դա է ընտրություն։ Եթե այդ մեխանիզմները չկան, դա խո ընտրություն չի, որ ես եմ մտածեմ, որ մեկի մասնակցեմ, թե չմասնակցեմ, որ ում հետ մասնակցեմ։ Ոչ մեկի հետ էլ չպետք է մասնակցեմ։